մենք բոլորս ձեզ համար ենք կռվել, այս հրապարակի ժողովրդի համար ենք կռվել. Մեր նպատակն է օգնել մեր պետությանը միջազգային ասպարեզներում հաջողության հասնել։ Հավաքվում ենք վաղը ժամը 11-ին, ով մեզ հետ է, ով մեր կողքին է, պաստառներով, պլակատներով, եթե հարված է, առաջինը մենք վերցնում ենք մեր վրա, մեր ծերերին, մեր փոքրիկներին, այս